Հայկական երկրորդ հանրապետության Արցախի անկախության հռչակման 33-րդ տարին առաջին անգամ առանց Արցախի։ Արցախյան պատերազմներում զոհվածների շիրիմներին են այսօր Եռաբլուրում հարգանքի տուրք մատուցել Արցախի նախագահը, ազգային ժողովի պատգամավորները, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Շարքային Արցախցուց մինչև ղեկավար հույսները չեն կտրում, որ մի օր նորից վերադառնալու են տուն։ Դա մեր իրավունքն է, հետ վերադարձը, եւ նա չի կարող խոչընդոտել եւ հակասել Հայաստանի պետական շահերին։ Սամվել Շահրամանյանն այսպես է արձագանքում Նիկոլ Փաշինյանի արած վերջին հայտարարությանը, թե Արցախի իշխանությունների պատկերացումները վերադարձի մասին հակասում են Հայաստանի պետական շահերին։ Նախ ես ուզում եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղի լուծարման վերաբերյալ որոշումը ես չեմ ստորագրել։ Եվ ընդհակառակը Լեռնային Ղարաբաղում այդ որոշումը ընդունելուց առաջ տեղի ունեցել իշխանապողություն այն ընկալումներով, որոնցով Լեռնային Ղարաբաղի մեր մի խումբ հայրենակիցներ փորձում են ձևակերպել հարցը, ես դա ուղիղ պետք է ասեմ, իրատեսական չեմ համարում։ Այն բովանդակությունը, որը ներկայացվում է, իմ համոզմամբ հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Մանիպուլյացիա է անվանում Արցախի նախագահը Հայաստանի վարչապետի հայտարարությունը և վստահեցնում, Հայաստանի կառավարությունը տեղյակ է եղել, որ այսպես կոչված լուծարման փաստաթուղթ պետք է ստորագրվի, ու դա եղել է միակ ելքը խաղաղբնակչությանն անվտանգ տարհանելու համար։ Հենց սկզբից մենք տեղյակ ենք, որ այդ փաստաթուղթը հակասահմանադրական է, հակաօրինական է։ Այդ փաստաթուղթը չի ստացել իրավական ուժ, այն պաշտոնապես չի հրապարակվել, չի տեղադրվել իրավական համակարգում, որից հետո կարելի է փաստաթուղթը համարել նորմատիվ ակտ։ Ես գրավոր տեղեկացրել եմ այդ որոշման մասին Հայաստանի կառավարությանը, իդեմս վարչապետին, իր կից փաստաթղթերով, և այսօր խոսել այդ փաստաթղթի ուժենանալու մասին անիմաստ է, և դա չի համապատասխանում իրականությանը։ Սրբազան անունն ստացած շարժման անդամներն են նաև Եռաբլուր զինվորական պանթեոն գնացել Արցախի անկախության օրը, հարգանքի տուրք մատուցել արցախյան պատերազմներում զոհվածների շիրիմներին։ Տավուշը անուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը լրագրողների հետ չպազրույցում անդրադարձել է Արցախ վերադառնալու հեռանկարին ու Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Այն մարդիկ, ովքեր ակնան իրենց հայրենիքներին համարում, Աղդամը հայրենիքներին համարում իրենց, այն մարդիկ, ովքեր ճչում էին ամենաբարձր, որ Արցախ Հայաստան է վերջ, այն մարդիկ, ովքեր պարում էին Շուշիում գլխապատար, անմնացորդ, և պարզ մարդկային իմաստով այն մարդիկ, ովքեր Արցախցու հացն են կերել, հիմա ուրացել են։ Սրբազանը նկատում է, աշխարհի բոլոր ազդեցիկ պետությունների ներկայացուցիչները բարձրաձայնում են արցախցիների տուն վերադարձի մասին, միայն Հայաստանի ղեկավարության ծրագրերում չկա դա։ Էդգար Ղուշչյան, Տիգրան Գասպարյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։